Արփի խնդրում եմ, գոնե ինձ ասա ինչ ես անելու։ Կասեմ։ Ամեն ինչ կասեմ։ Իրանք իրար հետ նույն կուրսերի են գնացել ու ուղակի ծանոթ են։ Այդ Արամը կարող է իմացել որ Եվանին քուրն է։ Մենք պետք է խոսենք շատ շտապ։ Անտա հոբան չի եղել։ Կես հելոք բայի։ Այդ ժամանակ քուրդ ավելի քիչ գլացի ու քեզ էլ ավելի քիչ ծավոտ կլինի։ Դու մենակ մի բանի մասին մտածիր, որ եթե Արնոն իմանա ով այդ տղան, ինչ կանի։ Կայարան, այսօր, ժամը 8-ին, Pan Armenian TV-ի եթերում։